Բարեձեզ, իմ անունը Սերգեյ Սարգսյան է։ Դուք ինձ չեք ճանաչում, բայց վերջին 10 տարիներին ես ձեր պատգամավորն էի ազգային ժողովում։ Ուղղակի անընդհատ առիթ չէր ունում գնալ։ Մի քիչ հիվանդ էի, ճիշտն ասած, հետո մի քանի ծնունդ կնունք արանքում ընկավ, վերջում տատիկի 90-ամյակն էր, բայց անկեղծ եմ ասում, ես իրոք ուզում եմ մի քանի անգամ Երևան այդ ազգային ժողովում։ Խոստանում եմ, եթե այս անգամ ևս վստահեք եւ ընտրեք ինձ, անպայման ոնց հելնի կգնամ մի քանի անգամ Երևան այդ տեղը, նույնիսկ կարողա օրենք բան գրեմ ձեռքի հետ, եթե իհարկե չհիվանդանամ։